Քանի դեռ ապօրինի հարստացումը չի քրեականացվել, կոռուպցիայի դեմ պայքարի արդյունավետության մասին խոսք լինել չի կարող։ Դրա պայքարին պետք է միանան նաև քաղաքացիական հասարակության կազմակերպություններն ու ԶԼՄ-ները։ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիան գործընկեր կազմակերպության ինֆորմացիայի ազատության կենտրոնի հետ շարունակում է մարզերում իրազեկել նոր մեկնարկած կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի մասին։ Հերթ այս անգամ Շիրակի և Արագածոտնի մարզերի քաղաքացիական հասարակության կազմակերպություններին էր։ Ինչպես գիտեք, մենք ունենք ազգային ծրագիր, որը ավարտվել է, նորը դեռևս մշակման փուլում է կոռուպցիայի դեմ ուրեմն պայքարի։ Եվ հուսով ենք, որ այս մեկ ծրագրի մեջ քաղաքացիական հասարակության կազմակերպությունները կունենան ավելի լուրջ ներդրում։ Կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում նախատեսվում է անցկացնել հակակոռուպցիոն ուսուցումներ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների և զանգվածային լրատվության միջոցների համար, ապա ուսուցում անցածներին տրամադրել փոքր դրամաշնորներ մոնիթորինգի լրագրողական հետաքննական ծրագրի իրականացման համար, ստեղծել հակակոռուպցիոն կոալիցիա, մոտեցնել կառավարության և ԿՀԿ-ների տեսակետները անկախ միասնական հակակոռուպցիոն մարմնի ստեղծման և ապօրինի հարստացման քրեականացման հարցերի վերաբերյալ։ Վերջին տարիներին քաղաքական առաջնորդները Հայաստանում բազմիցս պատրաստակամություն են հայտնել պայքարելու կոռուպցիայի դեմ, մասնավորապես իրենց հանրային ելույթներում ու հայտարարություններում։ Միջոցառման ժամանակ Շիրակի մարզպետի անունից ողջունի խոսքով հանդես եկավ Շիրակի մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Սամվել Գրիգորյանը։ ՀԿ-ների մի շարք ներկայացուցիչներ նշեցին, Հայաստանում բարձրաստիճան պաշտոնատար անձանց գույքի և եկամուտների տարեկան հայտարարագրերում հիմնականում հիմնավորված է նրանց ներկայացրած դրամական միջոցները, սակայն իրականում նրանք ավելի շատ եկամուտներ ու գույք ունեն, մեծ մասամբ գրանցված իրենց զոքանչների անունով։ Անհրաժեշտ է աշխատել գույքի և եկամուտների համատարած հայտարարագրման ուղղությամբ։ Նշենք, որ Եվրամիության կողմից ֆինանսավորվող ծրագիրը մեկնարկել է 2014 թվականից և կավարտվի 2016 թվականի դեկտեմբերին։ Ծրագրի ընդհանուր բյուջեն կազմում է 650 000 ευրώ։